Baron Ohanyan 6 ամսից ավելի Արցախը շրջափակման մեջ է, բայց զուգահեռ իրականությունում ականատես ենք այնպիսի խոսույթի, այնպիսի տրամադրությունների, որոնք կարծեք չեն արտացոլում ստեղծված իրավիճակը։ Ես մասնավորապես նկատի ունեմ ազգային ժողովում տեղի ունեցողի մասին, ընդգծված վերաբերմունք կա իշխանականների ձեր հանդեպ, և տեսնում ենք նաև ձերբակալություններ, մարդիկ են ընդդիմության, արմատական ընդդիմության այնպիսի ներկայացուցիչներ են ձերբակալվում, որոնք խոսում են Արցախի մասին, ազգային մարտահրավերների մասին, անվտանգային խնդիրների մասին։ Ինչով եք պայմանավորում սա, արդյոք հանրությանը շեղելու հերթական դրվագին ենք ականատես։ Միանշանակ է, որ այսօրվա իշխանությունները Հայաստանի Հանրապետության, ես նկատի ունեմ, գործում են և որոշումներ են ընդունում իրավիճակին ոչ համահունչ, և հասկանալի է, որ այսօր շատ դժվար իրավիճակում է գտնվում և Հայաստանը, և առավել ևս Արցախը, և այսօրվա նստածույցերը Եվրամիության ներկայացության և համանախագահո երկրների դեսպանատների դիմաց ուղված են նրան, որպեսզի գործնական քայլեր ձեռնարկվեն Արցախի նկատմամբ Ադրբեջանի այս գործողությունների վերաբերյալ։ Եվ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները և նաև շեղող համապատասխան գործողություններ են իրականացնում իրենց վերաբերմունքը, թե գործադիրում, թե օրենսդիրում, թե ազգային ժողովի նիստերի ընթացքում ցույց են տալիս, որ նրանք անտարբեր են Արցախի ժողովրդի նկատմամբ։ Արցախի այսօրվա մեր քույրերն ու եղբայրները շատ դժվար իրավիճակում են, Արցախի ապագան մենք նշել ենք մեր կարմիր գծերում, դա Արցախի ինքնորոշումն է, դա ոչ միայն Ադրբեջանի վերաբերմունքից է բխում, այլ դա նաև բխում է նրանից, որ Արցախը իր իսկ պատմական տարածքում պետք է ինքնորոշվի։ Այսօրվա իշխանությունները ուղղակի վախենում են, ասեն, որ Արցախը խորհրդային միության փլուզման ժամանակ ինքնորոշվել է, Արցախի անկախությունը որևիցե մի կապ չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ, Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, և Հայաստանի Հանրապետությունը իր հանձնառությունը Արցախի անվտանգության, նրա կայուն զարգացման համար պետք է պաշտպանի։ Եվ գիտեք ինչ, բարոյականությունից դուրս է, բարոյականությունից զուրկ է Հայաստանի Հանրապետության թե կառավարության, թե նաև օրենսդիր իշխանության, ես նկատի ունեմ քաղաքացիական պայմանագիր իշխանական մեծամասնության գործողությունները որևիցե մեկ անգամ ազգային ժողովում չքննարկվեցին Արցախի հարցը հիմնովին, որևիցե մեկ անգամ Արցախի խնդիրը Հայաստանի և Արցախի այսպես համատեղ միջխորհրդարանական հանձնաժողովում չքննարկեցին։ Ալեն Սիմոնյանը հրաժարվում է կատարել իր իսկ ուղղակի իր պարտականությունները, այսինքն Հայաստան և Արցախ համատեղ միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ անցկացնել։ Մենք այսօր այստեղ գտնվելով, մեր գործընկերները, հայ եղափոխական դաշնակցության մեր բոլոր ընկերները ուղղակի դիմում ենք համանախագահ երկրներին, Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Եվրամիության ներկայացությանը, միջազգային հանրությանը, որպեսզի գործուն միջոցներ ձեռնարկեն Արցախի ժողովրդին այս վիճակից դուրս բերելու համար։ Ոչ միայն անվտանգային խնդիրներ են, հումանիտար խնդիրներ են, տնտեսական խնդիրներ են, և կարծում եմ, որ նաև այստեղ մենք համապատասխան եզրակացություն պետք է անենք, և Արցախի ղեկավարությունը պետք է համապատասխան եզրակացություն անի, որ պայքարը պետք է շարունակական լինի։ Պարոն Օհանյան, մինչ այստեղ
հերթական բողոքի ակցիայով հիշեցվում է Արցախի շրջափակման մասին ազգային ժողովում քննիչ հանձնաժողովի նիստի շրջանակներում Փաշինյանը անդրադառնում է բանակցային գործընթացներին առաջին դեպքը չէ որ այդ բանակցային գործընթացների մասին իր պատկերացումներն է Փաշինյանը հրամցնում հանրությանը ինչ դիտարկումներ ունեք նախ ինչ կտա այս քննիչ հանձնաժողովը ինչ սենսացիոն բացահայտումների մասին էր խոսում Ալեն Սիմոնյանը եւ ինչ սպասել առհասարակ բանակցային գործընթացներից որոնց հերթական փուլը արդեն մեկնարկել է Միացյալ Նահանգներում նախ ասեմ հետեւյալը որ այդ քննիչ հանձնաժողովի նիստին մենք չենք մասնակցում որտեւ այդ քննիչ հանձնաժողովը իր քաղաքացիական պայմանագիր մեծամասնությամբ իր մասնագիտական կարողություններով եւ նաեւ այն որ ինքը բացի նրանից որ պետք է կատարի իր պարտականությունները ազգային ժողովում այս ծավալուն գործընթացը պատերազմի հանգամանքները չի կարող լիարժեք բացահայտել սա մեկ երկրորդը ինչ է նշանակում Նիկոլ Փաշինյանը Հրապարակային քննիչ հանձնաժողովի մասնակցումը եւ ելույթ է ունենում։ Քննիչ հանձնաժողովի կանոնակարգի 6-րդ կետում նշված է, որ քննիչ հանձնաժողովը պետք է փակ աշխատի, գաղտնի պետք է աշխատի։ Ինչու մնացած բոլոր անդամները, մնացած բոլոր մարդիկ, որոնք որ ներկայացել են հանձնաժողովին, փակ են ներկայացել, իսկ Նիկոլ Փաշինյանը բաց հրապարակային է խոսում, հերթական մամլո ասուլիսն է տալիս։ Սա խոսում է նրա մասին, որ ինքը այսպես ավելի բարձր դիրք է իրեն վերապահում, սա մեկ, երկրորդը, քնիչ հանձնաժողովի իր հրապարակային խոսքը ոչնչով չի տարբերվում իր տված բոլոր այն մամլո ասուլիսներից, հարցազրույցներից, ազգային ժողովում տեղի ունեցած կառավարության այդ հարցու պատասխաններից եւ դրանց ընթացքում մանիպուլյացիաներից եւ հանրությանը շեղելուց։ Այս ժամանակահատվածում իր տված այդ կարելի ասել հարցազրույցները եւս մեկ անգամ խոսում են նրա մասին, որ իրենք շեղելու են մեր հանրությանը, իրենք ինչ որ մի հիմք են նախապատրաստում հերթական անգամ կուլ գնալու թուրք-ադրբեջանական, այսպես խաղաղասիրական տանդեմի խորամանկությանը։ Իսկ ինչ վերաբերում է, որ ինքը խոսում է մանիպուլյացիաներից, խոսում է պատերազմական ժամանակահատվածի իրենց կատարած գործողություններից, միանշանակ է, որ ինքը բանակցային գործընթացի ամբողջ ներուժը հավաքված ամբողջ այդ պարունակությունը զրոացրել է, սկսել է իր զրոյական կետից, որը որ բերել է պատերազմական գործողությունների, այսինքն Ադրբեջանը օգտվելով դրանից գնացել է մարտական գործողությունների, ինքը ոչինչ չի արել մարտական գործողությունների ընթացքում մեր երկիրը համախմբելու, ոչինչ չի արել մոբիլիզացնելու, բանակին թիկունք կանգնելու, դեռ ավելին խրախուսել է եւ այսօր էլ ինքը խրախուսում է, որովհետեւ նույն դատաիրավական համակարգը, ուժային կառույցները, իրավական համակարգը պատերազմի ժամանակ ոչինչ չեն արել։ Պատերազմի դաշտում օրինականություն, կարգ ու կանոն հաստատելու, բայց պատերազմից հետո հանգամանքները դեռ չքնված, տեսեք ովքեր են գեներալական եւ դրանց հավասար ասենք դասային աստիճաններ ստացել։ Միայն ու միայն իրավական եւ դատաիրավական ոլորտի մարդիկ։ Մենք դրան այլ ընտրանք էին առաջարկել։ Տեսեք, հասկանալի է, չէ՞, որ ընդդիմությունը իր տեսակետն ունի, իշխանությունը իր տեսակետն ունի։ Միչև որ չձևավորվի համախոհությամբ, այսինքն համաչափ հանձնաժողով, այլ ընտրանքային հանձնաժողով, ազգային ժողովից դուրս, որտեղ այդ հանձնաժողովը պետք է գնահատական տա եւ ազգային ժողովի եւ գործադիրի եւ նաեւ դատաիրավական համակարգի միջև հավասար ներկայություն չլինի իրենց գերակայությունը միանշանակ իրենց շահերն է առաջ տանելու այսինքն իրենք իրենց երկն են երկելու իրենք իրենց կուրսքն են թմբկահարելու մենք էլ ներկայացնելու ենք այն ինչ որ տեղի է ունեցել մարտական գործողությունների ժամանակ պատերազմի դաշտում
համախոհությամբ ձևավորված հանձնաժողովն է, որ պետք է ճիշտ գնահատական տա բոլոր այն գործողություններին, հանգամանքներին, որը որ բերել են պատերազմի եւ պատերազմը ինչպիսի նաեւ պարտվողական ընթացք է ստացել։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանի հերթական այս շոուն քննիչ հանձնաժողովում եւ քննիչ հանձնաժողովի ղեկավարության այս շոուն նրա հերթական մանիպուլյացիաներն են մեր հանրությանը շեղելու իրական գործողություններից եւ իրական գործընթացներից։